Դուք գիտեք, հարգելի բարեկամներ, արդեն թե ինչ հսկայածավալ կոռուպցիա է եղել Արցախում, թե ինչպես են հայ ջոջերը, Արցախի պաշտոնյաները, Հայաստանի պաշտոնյաները գումարներ կպցրել, այլ կերպ ուղղակի հնարավոր չէ ձևակերպել Արցախի լուծարումով։ Գումարներ կպցրել։ Ուրեմն 23 թվականի դեկտեմբերի կառավարության որոշմամբ, Նիկոլ Փաշինյանի կառավարության որոշմամբ Արցախում տրված վարկերը հեչ են արվում։ 70%-ը ստանձնում է կառավարությունը, 30%-ը բանկերը դուրս են գրում։ 320 միլիարդ դրամի վարկ, 800 միլիոն դոլար մոտավորապես։ 23 թվականի ապրիլ ամսին, երբ դեռ էթնիկ զտում չէր տեղի ունեցել Արցախում, ուրեմն Արցախի պետնախարարը ելույթ է ունենում եւ ասում է, որ ամբողջապես այս պահի դրությամբ Արցախի ներդրումային հիմնադրամին ժամկետանց միայն պարտավորությունների թիվը կազմում է 400 միլիոն դոլար։ 800 միլիոն դոլար, գումարած 400 միլիոն դոլար, նու այստեղից կարելի է հանել այն մարդկանց փոխառությունները, վարկերը, պարտավորությունները, որոնք սովորական մարդիկ են, հա։ Այս երկու դրվագով միայն առկա է մոտավորապես 1 միլիարդ դոլարի առերևույթ կոռուպցիա, հարգելի բարեկամներ։ Փաշինյան Նիկոլ, դու խոսում ես նախկին թալանչիներից գողոնը հետ բերելու համար մի կողմից, բայց մյուս կողմից ջրում ես նախկին թալանչի կաշառակեր կոռումպացվածների վարկերը, պարտավորությունները։ Սա ինչպես պետք է հասկանալ։ Բանկերի լիկվիդացիան համար ես արել։ Դե հրապարակի այն անձանց ցուցակը, ովքեր պարտքեր են ունեցել Արցախի ներդրումային հիմնադրամին, հրապարակի այն մարդկանց ցուցակը, ովքեր վարկեր են ունեցել Արցախում գործող բանկերին։ Հրապարակի ուղղակի։ Բանկային գաղտնիքը չի կարելի հրապարակել։ Այսինքն ամեն ինչը դու խախտում ես, բայց բանկային գաղտնիքի մասին օրենքը չես խախտում։ Իսկ կարող է, եթե հրապարակես, կպարզվի, որ օրինակ Սերժիկի կրտսեր փեսեն Արցախի ներդրումային հիմնադրամին պարտք է ունեցել մոտավորապես 50 միլիոն դոլար։ Եւ այդ պարտքի բեռը դրվել է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ուսերին։ Իսկ կարող է, եթե հրապարակես, պարզվի, որ քո ասած Կալուգացի Սամոն Արջին բանկին պարտք է ունեցել 30 միլիոն դոլար եւ դրա բեռը եւս դրել է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ուսերին։ Իսկ կարող է, եթե հրապարակես, պարզվի, որ 2008 թվականի մարտի 1-ի ողբերգությունների ժամանակ Արցախից Հայաստան բերված զորքերի հրամանատարները ունեցել են բազմամիլիոնանոց վարկերու պարտավորություններ, փոխառություններ եւ դրա բեռը եւս դրել ես Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ուսերին։ Օրինակ, Սպեցնազի Գագիկ Սարգսյանի պարտավորությունները ֆինանսական, օրինակ, քո սիրած Օգանովսկու պարտավորությունները։ Կարող է այդպիսի բան պարզվի, ժողովրդավարության բաստիոնի ոչ ու բարով վարչապետ, պադստավնոյ վարչապետ, վարչապետ, ով հայտնվեց այդ աթոռին, որովհետև կեղտոտ գործ կար անելու եւ ընտրեցին ամենանենգ գործակալներին, ովքեր գերակատարում են։ Բա հրապարակի Փաշինյան Նիկոլ անուններն ու ազգանունները, հասցեները, ինչու չես հրապարակում։ Կարող է, եթե հրապարակես, պարզվի, որ Հովիկ Աբրամյանի որդին 20 միլիոն դոլար պարտավորություն է ունեցել Արցախի ներդրումային հիմնադրամին, որի բեռը եւս դրել ես Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ուսերին։ Կարող է այդպիսի բան ստացվի, Փաշինյան Նիկոլ։ Իմիջիայլոց, հարգելի բարեկամներ, պիտի ասեմ, որ մարտի 1-ի այդ ողջ ողբերգության, հանցագործության պարագլուխները եղել է Սերժ Սարգսյան տեղում եւ Հովիկ Աբրահամյան։ Եւ որպես նախագահ աշխատող, Ռոբերտ Քոչարյան, ով ըստ էության ենթարկվել է այս մարդկանց։ Նախագահ է աշխատել Ռոբերտ Քոչարյանը Սերժի մոտ, բանից պարզվում է։ Մարդ, ով պիտի աներ ամեն ինչ, որպեսզի ընտրությունները անցնեին արդար, այդ ժամանակ բայց աչք է փակել բոլոր այլանդակությունների վրա, որն իրականացրել է Սերժիկ Սարգսյանը։ Ու մինչև հիմա չի խոսում այդ ամենի մասին, ասում է ինքը իմ պրիեմնիկն էր։ Հիմա, հարգելի բարեկամներ, Արցախում գործել եմ, ես դες բազմաթիվ անգամներ ասել եմ, որ եղել են մարդիկ, նախ սա առաջին անգամ ես լսել եմ հենց Փաշինյանից, ով կառավարության շենքում հարցազրույց տալիս ասեց, եղել են մարդիկ, ովքեր հեկերը վաճառել են ադրբեջանցիներին եւ Հայաստանի Հանրապետության կառավարությունից կոմպենսացում են ստացել։ Ու որևէ մի պատգամավոր չի հարցնում, դու ինչ իրավունքով ես նախ չձերբակալել այդ կոլաբորանտներին մեկ, ինչու այդ կոլաբորանտները ձերբակալված չեն, եւ երկրորդ, ինչ իրավունքով ես դու այդ մարդկանց կոմպենսացում տվել բյուջեից։ Կոմպենսացում նշանակում է, որ մարդը կրել է տնտեսական վնաս եւ դու փոխհատուցում ես։ Եթե մարդը տնտեսական վնաս չի կրել, դու ինչ իրավունքով ես փոխհատուցում բյուջեից այդ մարդկանց։ Որևէ մեկը այս հարցը չի տալիս։ Ինչու պիտի տա, եթե վաճառողները աֆիլացված են իրենց հետ։ Արցախում գործել է իմ ունեցած տվյալներով, հարգելի բարեկամներ, 39 հեկ։ Ուրեմն ինչքան տեղյակ եմ, այս հեկերի ճնշող մեծամասնությունը, եթե ոչ ամբողջապես, ինչքան գիտեմ ամբողջապես, կառուցված է եղել փոխառություններով, պարտք են վերցրել Արցախի ներդրումային հիմնադրամներից եւ կառուցել են։ Այս 39 հեկից, հարգելի բարեկամներ, 3-ը օրինակ կառուցվել է Արցախյան քառօրյայից հետո։ Մեկը եղել է Սերգեյ Գրիգորյանի հեկը, ով աշխատել է Արցախի ներքին գործերի փոխնախարար։ Երկրորդ հեկը, որը կառուցվել է Արցախյան քառօրյայից հետո, Աղվան Հովսեփյանի տղային պատկանող հեկն ա եղել։ Էլի իմ ունեցած տվյալներով կառուցվել է փոխառության միջոցով։ Երրորդ հեկը Արտակ Բալայանի հեկն է։ Արտակ Բալայանը հիմա Արցախ բանկի նախագահն է, ամսական աշխատավարձը մոտավորապես 50,000 դոլար։ Սա իմիջիայլոց, հարգելի բարեկամներ, թե ինչ ինտենսիվությամբ են կառուցվել հեկերը Արցախում, նույնիսկ Արցախյան քառօրյայից հետո։ Էլի եմ ասում, 39 հեկից համարյա բոլորը եղել են կառուցված փոխառությունների միջոցով։ Հիմա մեծ կրիմինալը, հարգելի բարեկամներ, այդ 39 հեկերից որոշները, օրինակ, գտնվել են Լաչինի շրջանում։ Դավիթ Լոքյանին պատկանել է Լաչինի շրջանում կառուցված հեկերից մեկը, փոխառությունների միջոցով կառուցված։ Ուրեմն այս հեկը իմ ունեցած տվյալներով Արցախյան ողբերգությունից հետո վաճառվել է ադրբեջանցիներին, հարգելի բարեկամներ։ Հեկը կառուցված է եղել փոխառությամբ, հեկը վաճառվել է ադրբեջանցիներին եւ փոխառությունը չի փակվել։ Սա նշանակում է հեկը մի կողմից դու վաճառում ես ադրբեջանցիներին, մյուս կողմից փոխառությունը չես փակում, սա նշանակում է դու ստանում ես կոմպենսացում Հայաստանի Հանրապետության կառավարությունից։ Երկրորդ հեկը, հարգելի բարեկամներ, որը գործել է Արցախում, էլի պատկանել է դաշնակ մաշնակներին։ Վաճառվել է էլի ադրբեջանցիներին 4 միլիոն դոլարով, փոխառությամբ է կառուցված եղել, էլի եմ ասում, էլի փոխառությունը չի փակվել։ Սա նշանակում է վաճառել ես ադրբեջանցիներին, Հայաստանի Հանրապետության կառավարությունից դու ստացել ես կոմպենսացում։ Ես ասում եմ փոխառությունները չեն փակվել, բայց բացառված չէ, որ քո փոխառությունները չփակվելուն զուգահեռ դու նաև կոնկրետ փոխհատուցում ստացած լինես արդեն ֆինանսական մուտքերի տեսքով, որպես վնասի փոխհատուցում, հասկանում եք, այսինքն երկակի փոխհատուցում է հնարավոր, բայց այն, որ դու փոխառությունը չես փակել, սա արդեն ֆինանսական փոխհատուցում է կառավարության կողմից։ Այս երկու հեքերը գործել են Լաչինի շրջանում։ Այսպիսի կրիմինալի են արժանացել։ Հիմա, հարգելի բարեկամներ, տեսնում եք ինչ է տեղի ունեցել։ Տեսնում եք պարլամենտը ինչպես է լռության տվել այս սոսկալի հանցագործությունները։ Ուրեմն Լաչինում, ասացի, առաջին ղեկը Դավիթ Լոքյան, երկրորդ ղեկը դաշնակներին։ Ուրեմն այս երկրորդ ղեկի ճակատագիրը ընդհանրապես, բացի նրանից, որ վաճառել են, ստեղից փոխհատուցում են ստացել, ընդհանրապես աբսուրդ է, հա։ Ուրեմն վաճառում են ադրբեջանցիներին, հարգելի բարեկամներ, վաճառում են ադրբեջանցիներին, բան է եղել, Դավիթ Իշխանյան է եկել։ Խոսքը վերաբերվում է երկրորդ ղեկին։ Վաճառում են ադրբեջանցիներին, ստեղից փոխհատուցում ստանում են, բայց ադրբեջանցիներին չեն տալիս այն գույքը, որի վերաբերյալ պայմանավորվել են։ Տուրբինները այդ ղեկերի բերում են Հայաստան տեղ գյուղ։ Եվ իմ իմացած տեղեկություններով Դավիթ Իշխանյանին թուրքերը, ադրբեջանցիները ձերբակալել են հենց այս կրիմինալի պատճառով, որովհետև իրենց չեն հանձնել այն գույքը, որը վաճառվել է։ Դավիթ Իշխանյանը եղել է դաշնակ, աշխատել է Արցախի, որպես Արցախի ազգային ժողովի նախագահ։ Սա երկրորդ ղեկի վերաբերյալ։ Երրորդ ղեկը Լաչինում գործող պատկանել է, փաստացի պատկանել է Արցախում երկար տարիներ, ուրեմն ազգային անվտանգության ծառայության տնօրեն աշխատած Արշավիր Ղարամյանին կամ Ղարամանյանին։ Այս ղեկը վաճառվել է ադրբեջանցիներին 2.3 միլիոն դոլարով, կառուցված եղել փոխառությամբ, փոխառությունը ոչ միայն չի փակվել, այլ նաև հետագայում այս մարդը մնացել է Արցախում կարճ ժամանակ, 4 միլիարդ դրամի փոխառություն է ստացել Արցախի ներդրումային հիմնադրամից և մի հատ էլ փոխհատուցում է ստացել ղեկի համար։ Սա Արցախում տեղի ունեցած հսկայամասշտաբ կոռուպցիայից ընդամենը մի հատված եմ ես ձեզ ներկայացնում, թե ինչպես են ուռա-պատրիոտ ներկայացնողները, այնտեղ վերջերս մի հատ դաշնակ մաշնակի հանդիպեցի, ասում էր ցուցակը բաները, ով ինչպես բան։ Լսում ես դաշնակ, տեսնում ես ցուցակը, տեսնում ես ցուցակը։ Ընդհանրապես դաշնակները հանրային վայրերում իրենց պահելու ձև չգիտեն։ Իրենք գիտեն, թե հանրային վայրը իրենց ընտանիքն է և իրենց տունն է, բայց մի օր իրենք իրենց այդպես պահելու համար խստագույնս պատժվելու են, խստագույնս։ Տեսնում ես, լսում ես դաշնակ, տեսնում ես, թե ինչ եք արել դուք այս ժողովրդի հետ ու ինչպես է այս պարլամենտը լռության տվել այս հանցագործությունները։ Քոչարյան Ռոբերտ, դու ես ամենի հետ կապ չունես, քո հետ կոնկրետ աֆիլացված կուսակցության մասին է խոսքը գնում։ Եթե վաղը մյուս օրը ներքին գործերի նախարարը կոնկրետ փաստերով մտնի պետական հեռուստաընկերություն ու նաև ցույց տա, որ այս դաշնակների վերաբերյալ ներկուսակցական որևէ ակտ գոյություն չունի, հետևապես այս կուսակցությունները հիմքեր կա լուծարելու, հիմքեր կա օրենքից դուրս ճանաչելու։ Փաշինյան Նիկոլ, դու այս հանցագործությունները ինչպես ես ֆինանսավորել։ Պիտի մի օր դու կանգնես, ասես, սա դու ես ֆինանսավորել, թե դու եղել ես այստեղ մարիոնետ և այս ամենը իրականացվել է Սերժ Սարգսյանի կողմից։ Սրա մասին պիտի խոսես, թե չէ։ Երկու դեպքում էլ դու հանցագործ ես, Փաշինյան Նիկոլ, երկու դեպքում։ Լսեք, օրերից մի օր հայը ազատվելու է ձեզ նման հայերի կառավարումից։ Ու այս ամեն ինչի ֆոնին, այս ամեն ինչի ֆոնին դուք Արցախի համար բոզի լաց եք դնում, հա։ Դուք Արցախի համար բոզի լաց եք դնում այս ամեն ինչ ամենից հետո, դեռ մի հատ բան կա Տաշիր Սամվելի ցուցակում, մի խեղկատակ կա, կրիմինալից է խոսում 168-ում։ Բա խոսի Էդգար Ղազարյան, ինչու չես խոսում։ Էս Սերժաբոյ մի հատ լրագրող կա Դավիթ անունով, բա խոսեք, ինչու չեք խոսում։ Սերժը ֆինանսավորումը կդադարեցնի, հա, Էդգար։ Դավիթ, Սերժը ֆինանսավորումը կդադարեցնի, դրա համար չես հաչում ես թեմաների վերաբերյալ։ Դուք պատասխան եք տալու բլոգերներ, դեպուտատներ, լրագրողներ, խմբագիրներ։ Անժելա Թովմասյան, ինչու չես խոսում այս թեմաների մասին։ Ինչու՞ չեք խոսում այս թեմաների մասին։ Տեսնում եք ինչպես են լուծարել Արցախը ու միլիոններ կպցրել։ Ղարաբաղցիները, ղարաբաղցիները, ղարաբաղցիները չեն անողներն եղել։ Ղարաբաղցիք արել են, հայաստանցիներն էլ ֆինանսական աջակցություն են տվել ղարաբաղցիներին, հայաստանցիներին, ովքեր գործել են Ղարաբաղում։ Հային պետք է փրկել ահա այս հայերից, ահա այս հարաբերություններից, հարգելի բարեկամներ։ Հային ուղղակի պետք է փրկել։ Դա Աստված հայը կարողանա հային փրկել, իսկ եթե ոչ, թող օտարը փրկի։ Սա դարի աֆյորան է, որի մեջ մենք գտնվել ենք։ Դարի աֆյորան։ Եվ վերջում մանդատները վերցնել, չվերցնել։ Եթե այս մանդատները պիտի վերցնեք, ինչ որ մեկը պիտի լինի մանդատը վերցնի, այս թեմաներից խոսի, թող վերցնի։ Իսկ եթե ոչ, թեպետ դուք չեք կարող այս թեմաների մասին խոսել պարլամենտում։ Չեք կարող, որովհետև դուք գտնվում եք ուղիղ կրիմինալի ազդեցության տակ։ Իսկ եթե ոչ, մանդատները անպայման խորհուրդ եմ տալիս վերցնել ու ուտել անպայման այդ մանդատները։ Կամ մտցնել ձեր համապատասխան տեղը։ Վերցրեք մանդատը և կերեք։ Ես ձեր տիրոջ մերը։